Լիլիա ջան, լսել եմ ձեր մասին շատ, որ դուք աշխատում եք նորածին նույնիսկ երեխեքի հետ։ Նորածնային ամեն ինչ իրականացնում ենք ֆոտոսեսիայի առումով։ Հագուստները տրամադրում ենք, աքսեսուարները բազմազան են։ Ես ուղղակի ժողովուրդին ապշած եմ, թե ինչքան տարբեր աքսեսուարներ ունեն, շորեր, նույնիսկ եկեք դարակներն էլ մտնեք, մի հատ դուք ուղղակի տեսեք, թե տարբեր գույների, տարբեր որակի, էսի բարձերն են։ Ցանկացած շորի հետ կա իր բարձը, հագուստների։ Դուք պատկերացնում եք ինչ տարբեր, ես սենց ֆոտոստուդիա չեմ տեսել, որ ամեն ինչ տրամադրում են ու շորեր լրիվ նոր, այն որ մաքուր, տեղը տեղին։ Մի խոսքով երեխեր մենակ ձեր կողմից, մնացածը ստեղ ամեն ինչ կա։ Այո, ամեն ինչ։ Բոլոր հարմարությունները, թե Վայ, ես կգժվեմ։ ծնողների համար։ Ոչինչ չէ, որ բացեցից, համ տղա երեխեքի համար, համ աղջիկ երեխեքի համար, ստեղ ամեն ինչ կարող եք գտնել, մի խոսքով ձեր ճաշակով երեխեքին հագցնեք, ընտրեք ձեր ուզած լոկացիան ու իրականացնեք ձեր ֆոտոսեսիաները։ Գիտեմ, որ նորածիների հետ աշխատելը մի քիչ ավելի բարդ է, չէ՞, բայց Այո, ավելի բարդ է ու ժամանակային առումով մի քիչ ավելի երկար, բայց բալիկի հարմարության համար ամեն ինչ ունենք։ Աշխատում ենք ըստ բալիկի հարմարավետության, որպեսզի քնի հանգիստ, հեշտ։ Ստեղ էլ ինչ-որ բաներ ունեք։ Աշխատանքները, այո։ Լիլիա ջան, դուք համեստություն եք անցնում, չգիտեմ, բայց ես ուզում սա ցույց տամ, որպեսզի իրանք պատկերացնեն, թե ինչքան մեծ լայն տեսականի ունեք շորիկների, հագուստների, մի խոսք։ Ավելի մեծերի համար են, մինչև 8-9 տարեկան բալիկների։ Ահա։ Շատ հավես է։ Ես ուղղակի չգիտեմ։ Այն որ հավես ունեցանք բալիկ ունենանք, որ գանք ձեր մոտ ֆոտոսեսիայի։ Մի խոսքով ամեն ինչ ստեղ կարող եք գտնել ձեր պուճուների համար։ Ստեղ էլ նոր ցույց տվեցի։ Շատ հավես է։ Տարբեր ատրիբուտներ, տարբեր աքսեսուարներ, լուսային, ստեղ սերտիֆիկատներն ա ձեր, հա, որ սովորել է։ Հիմնական կրթությունը ստացել եմ ֆոտոյի առումով Արուսիկ Մարկոսյանի մոտ, արդեն նորածնայինի հետ կապված ավելի շատ ու բազմազան է զարգացվածությունը մեր լավագույն մասնագետներից Անիտա Մատինյանի մոտ եմ սովորել։ Անգլիացի Ռաս Ջեքսոնի մոտ անցել եմ դասընթաց նորածնային և հղիության հետ կապված և Դանիելայի մոտ վերջերս ունեցել եմ նաև վերապատրաստում էլի նորածինների հետ կապված։ Շատ հավես է, ապրեք շատ։ Իրոք ես նախ լոկացիաներն են շատ հավես, որ տարբեր ձեր մոտ, հետո ատրիբուտները, շորերը, աքսեսուարները շատ հարմարացրել եք ամեն ինչ, որ ծնողները ուղղակի գան, տենց ստանան սիրուն իրանց կադրերը ու գնան։ Կսպասեք մեր նոր նկարներին Արմինեի հետ։